Բարև ձեզ, այսօր կներկայացնեմ ինչպես պատրաստել շատ համեղ աղցան, ամառային թեթև։ Տեսեք, իմ ձեռքի տակ այսօր հազարաթերթ է, կանաչիներ, ըստ նախընտրության, մեկ հատ գազար, վարունգ և կանաչ պղպեղ։ Հիմա կտեսնեք ինչպես ենք պատրաստում։ Առաջին հերթին պետք է կտրատել հազարաթերթը։ Ահա այսպես են կտրատում հազարաթերթը, հիմա ես ամբողջությամբ կտրատեմ այս գեղեցիկ հազարաթերթերը։ Հազարաթերթը կտրատված է, հիմա ես որ կտրատեմ այս կանաչիները, ոչ շատ մանր, ոչ էլ շատ խոշոր։ Կանաչիները կտրատված են, ես դրանք պետք է տեղավորեմ այս տարայի մեջ։ Ինձ հետո ինձ անհրաժեշտ է կտրատել վարունգը և կանաչ պղպեղը։ Անցնեմ գործի։ Այսպիսի կտորներով է կտրատված վարունգը, տեղավորեմ տարայի մեջ և անցնեմ կանաչ պղպեղը կտրատելուն։ Այսպիսի կտորներով է կտրատված, երկարությամբ եմ փորձել կտրատել, իսկ հիմա գազարը կանցկացնենք քերիչով և տեղավորենք մեր տարայի մեջ։ Եվ հետո կասեմ ինչ եմ ավելացնելու վրան։ Տեսեք ինչ գեղեցիկ գույներ ստացվեց։ Հիմա վրան կավելացնենք ցետ, լիմոնի աղ և սովորական աղ։ Ահա և վերջ կթողնենք, որպեսզի համերը մի փոքր խառնվեն և մի 10 րոպեից կարող ենք մատուցել։